Քոչարյան, Ալեն Սիմոնյանը նշում է, որ շատ է երկարել զեկույցը եւ օրենքը թույլ չի տալիս, որպեսզի մտնի օրակարգ հարցը եւ հնարավոր է լսումներ կազմակերպել եւ այդ ձևաչափով։ Ազգային ժողովի նախագահը ճիշտ է ասում, շատ երկարել է, բայց նաեւ լուծումներ կան նույն կանոնակարգ օրենքին, որին ես հղում եմ արել կանոնակարգ օրենքի 7-րդ գլխի 25-26 հոդվածներից։ Այստեղ մեկնաբանության խնդիրներ է առաջանում, բայց այստեղ մեկնաբանությունների նաեւ լուծումը տրված է իմ բացատրությունների մեջ նամակով, որ ես ուղարկել եմ ազգային ժողովի նախագահին, որն է, որ եթե ժամկետների խախտման խնդիր կա, չէ՞ որ քառօրյա պատերազմի զեկույցի ժամանակ էլի ժամկետները խախտված էին, բայց օրենսդիրը մեկնաբանություն իրա տվել է, նախադեպ կա։ Դա խախտել չի կարելի, ցանկացած իրավաբանի եթե հարցնեք, այդ նախադեպը գոյություն ունի, այսինքն մեկնաբանություն ա տվել օրենքի այդ վիճելի դրույթներին։ Ասում ես նախադեպերով պետք է շարժվեմ առաջ, երեք մարմնի հարցրել են։ Հռչակուն ժողովրդավարական երկրներում ինստիտուտ է, այսինքն նույն օրենսդիրը տվել է իր մեկնաբանությունը այդ երևույթին, ժամկետը ձգելու կամ չձգելու։ Այստեղ քննարկելու բան չկա։ Կներեք էլ ինձ։ Ինչ վերաբերվում է պատշաճ զեկույցը ազգային ժողովի նախագահին ուղարկելուն, դա մի վայրկյան քարտուղարության միջոցով է հանձնվել եւ ես այլ տարբերակ չգիտեմ, բացի ազգային ժողովի քարտուղարությունից նման զեկույցը ազգային ժողովի նախագահին հասցնելու տարբերակ, որովհետեւ նույն քառօրյայի ժամանակ, նույն սկզբունքով, նույն հասցեով, նույն գրանցված, հա, Մալբերեով նամակ ուղարկվել է, քարտուղարությունում փաթեթը ունեցել է իր համարը եւ եթե վերջին հաշվով զեկույցը չլիներ, դրա մասին դժվար թե ազգային ժողովի նախագահը խոսեր։ Զեկույցը կա։ Հիմա եթե խոսք կա գնում, որ պետաիրավական հանձնաժողովի եզրակացություն կա, ես կուզեի տեսնեի Վլադիմիր Վարդանյանը Հայաստանում չի գա եւ նա տեսնենք պետաիրավական հանձնաժողովը ինչն է ուսումնասիրել, որ ազգային ժողովի նախագահին ասել է, որ ասենք թե կա խնդիր։ Երեք անձից ես կառույցից անձից ստացել եմ։ Չէ, երրորդը ասվեց, որ պարոն քարտուղարությունը դա ոչ մի բան չի ասում, քարտուղարությունը շարժվում է ըստի ձևակերպումներով։ Քարտուղարությունը իրավական կառույց չի, ես խոսում եմ նախադեպերից, դժվար թե Թաթուլ Սողոմոնյանը իրավական այդ խորությունների միջից ընկալեր սահմանադրական պահանջները, բայց դա իր իրավունքն է։ Թաթուլ Սողոմոնյանը ասել է, որ գրված է այսպես, խախտվել է, բայց այդ դեպքում, եթե խախտվել է նաև քառօրյայի ժամանակ, նույն մեր քարտուղարության ղեկավարին չի այն ժամանակ չի ասել, որ խախտվել է։ Պարոն Քոչարյան, ասում են Խնդրում եմ իրա չխանգարեք։ Ասում են լիագումարում չենք ներառի, բայց այլ ձևով Այդ դեպքում ասեք, որ կետի դուք եք խանգարում իրար։ Հարցը տվեք, շատ լավ հարց է տալու։ Դուք մի հարց տվողին մտեք հարցի մեջ։ Այդ դեպքում հարց առաջանում որ կետի համաձայն, որովհետև եթե լիագումար չի մտնում, ինքը առկախված է մնում։ Եթե մտնում է, նշանակում է զեկույցը գոյություն ունի եւ օրենքի պահանջն է, սահմանադրական օրենքի, որ զեկույցը այդ դեպքում պետք է լիագումարում զեկուցվի։ Եթե այլ տարբերակով է գնում, նշանակում է զեկույցը գոյություն չունի։ Այսինքն, եթե ասում ենք, որ ժամկետն անց է եւ զեկույցը արդեն չի կարա գոյություն ունենա, նշանակում է զեկույցը չկա, ինչն ենք զեկուցելու։ Դեմ եք, որ փակ լսումներ լինի։ Քննարկում կարամ հենց հիմա էլ ես հավաքեմ, որպես հանձնաժողով, բոլորին հավաքեմ, սկսեմ քննարկել, բայց սահմանադրական օրենքի պահանջը լրիվ այլ է։ Լիագումար նիստում ինքը իր իրավական ուժը պետք է կիրառվի։ Հիմա ես սպասում եմ, որ հաջորդ խորհրդի նիստում կլինի որոշում։ Եթե չի լինի, կներեք, այդ դեպքում պետք է իրավաբանները տան հարցի պատասխան։ Վերջին հաշվով հենց այնպես չի, որ ես եթե նամակ եմ ուղարկում իրավական բացատրությունների, որևէ մեկի հետ չեմ խորհրդակցել։ Եթե խոսում են իրավաբանական կրթության մասին, ես էլ ունեմ այդ կրթությունը։ Թող վերցնեն նաև գնահատականները համեմատեն։ Պարոն Քոչարյան, ինչու է տարբեր մեկնաբանության առիթ տվել այս Այդպես են, երկու իրավաբան, միշտ երկու կարծիք ա լինում։ Իրավաբան չէ, երկու քաղաքական գործիչ։ Երեկ Ալեն Սիմոնյանն ասում է մեկնաբանման հարց է, ես խնդիր չունեմ, պարոն Քոչարյան։ Էլի չունենք, ես էլ չունեմ։ Յուրովի եք մեկնաբանում։ Ես չեմ մեկնաբանում, ես խորհրդակցում եմ նաև այնպիսի իրավաբանների հետ, որոնք նաև տիրապետում են սահմանադրական իրավունքին, ես անուններ չտամ, որովհետև այն մարդիկ, որոնք նաև քննարկել են, որտեվ ես երեխա չեմ, նաև քառօրյայի ժամանակ եմ քննարկել, որտեվ այնտեղ է կալ ժամկետի խնդիր, բայց մի մոռացեք, որ պաշտպանության հանձնաժողովը երկու դեմքով է հանդես գալի և տարբերվում է մյուս հանձնաժողովներից։ Ինչու՞, որտեղ մեր մշտական գործող այն հանձնաժողովն է, որը միայն ունի իրավասություն նման հարցերի քննություն իրականացնելու։ Դա ի՞նչ է նշանակում, որ դու երբ որ ժամկետը վերցրել ես X ժամանակահատվածի համար 6, 6, 6, դու փաստեր ես հավաքագրել, բայց զեկույցի պատրաստման համար ժամկետ չկա նշած։ Տիկին Խաչատրյան, դու գոնե շատ լավ գիտես, ես քեզ իրավական այդ բաները բացատրել եմ։ Եվ հիմա ձեզ եմ բացատրում։ Այստեղ խնդիր չկա։ Նախ վերջին հաշվով նպատակը, զեկույցի նպատակը, ունենալ զեկույց, ցանկացած լուծում իրավական պետքա ձգտի ինչ-որ նպատակի։ Մեր նպատակը ունենալ զեկույց, որի մասին անընդհատ խոսում են։ Եվ ամեն ինչ անում են, որ այդ զեկույցը հանկարծ չհայտնվի։ Հիմա նաև, տեսեք, ընդդիմությունը մի հատ ձեն չի հանում։ Ժողովուրդ թերթն անդադ գրում, այսօր էլ ինչ-որ բան է գրել, ընդ որում արդեն շատ հիմնավորված, ինչ-որ կոնսուլտացիաներ կան եւ նաև տեղեկատվություն զեկույցից։ Լուրեր.com-ը ումն է, կա այստեղ ինչ-որ մեկը, նրանք էլ արտատպել են այլ բանով եւ այլն։ Խնդիրը դրա մեջ չի, նպատակը զեկույցն է, զեկույցը կա։ Զեկույցը իհարկե, պարոն Սիմոնյանը ճիշտ է ասում, սենց թե նենց հասարակության համար հասանելի պիտի դառնա։ Կամ անալոգիան դրա փաստավակ խմբի 5 զեկույց, որի տակ իմ բոլոր 5-ի տակ իմ ստորագրությունները կան։ Ընդ որում մեկն է, որը որ որի ընդունումից հետո Համլետ Թադևոսյանի լուծարվեց փաստավակ խումբը, բայց զեկույցները հրապարակելուց հետո ՄԻԵԴ-ի որոշման մեջ փաստավակ խմբի զեկույցներին նայել, չէ՞ հղումները։ Պատկերացնում եք, եւ հիմա այս զեկույցը սենց մենք դարձնենք ֆուտբոլի գնդակ, սենք տշել։